Երբ որ 3 տարի առաջ էլ զանգ եկան իշխանության, ես կոնկրետ ինչ որ բան սկսեցի, շատ քիչ էին, շատ քիչ մարդիկ են, վախեցած, վախվորած են, հատկապես այդ մտավորականները, բաները, չի, ասենք, տանում են, ստորացնում են ձեր նախագահներին դատարան, հենց այդ նույն հաղթանակը կերտած նախագահներին տանում են, տեսեք, 3 նախագահ, Արցախի 3 նախագահներ դատարանում. Ես կարծում եմ մի նորմալ մտածող, մտավորական այդ պատկերը որ տեսնում եմ, ինքը չի փորձում ոչինչ անի, գրոշի արժեք չունի այդ մտավորական, այսինքն շատ կոնկրետ քո հաղթանակը, քո ուժը, քո էներգիան, քո ամեն ինչը շատ կոնկրետ ստորացնում են, գցում են ոտքերի տակ, դու նստած ես, ով ես դու, ես դեպքում։ Իմ փոխարեն պատասխանեմ, ես ոչ մեկին թույլ չեմ տվել ինձ գնահատել ու ինձ կոչում տալ։ Մտավորական, ինձ մտավորական ինչ չեմ համարում, ես թատրոնով եմ զբաղվում։ Մտածող մարդ, արվեստագետ մարդ, չգիտեմ։ Բանա էլ է բերենք դեր մեր վրա, ու սպասում ենք, բայց չխոսած էս մարդը։ Է, այդ մարդը չի խոսած, որտեղ եթե բոլոր կառավարությունների ժամանակ չի խոսած է, ոչ մի դեպքում չի խոսած է, ինքը տենց է, իրան պահում են դրա համար, որ կենաց ասի։ Պարոն Սահակյան, կարող եմ հասկանալ, բայց երբ որ այս դեպքում կոնկրետ հայրենիքը կտրում տանում են, հասկացանք, լավ, կոմֆորտը, բայց երբ որ արդեն կոնկրետ ես կտրում են, կոնկրետ երկիրը արդեն բոլորովին ուրիշ բանի մասին։ Դրա համար ես կողմնակից եմ սենց բանի, չի խոսում, անվանական, սենց եթերով ասում ես, ես ինչ ես ինչ անում, գոհ ես, որ Շուշի չունես էլ կյանքում։ Ես ասում եմ Վարդան Պետրոսյան, իմ լավ բարեկամ, որ վաղուց չեմ տեսել, միշտ գալիս էր ազնիվ ինչ-որ բաների, շեշտադրումներ, չգիտեմ ինչ էր, ինչ-որ ծանր բաների միջով անցավ, այդ ողբերգությունը տեղի ունեցավ, վտար և այլը, լավ, բան չկա, հա, ինչ-որ ասելու, այսպես կծպծպծպծպծպ, ոչ ինչ չունի ասելու, ես իմ բարեկամ մարդկանց եմ դիմում, Վարդան Պետրոսյան, հենց այսպես կոնկրետ ասում եմ, չկա ինչ-որ, չկա, Շուշին չկա, հիմա այս բանը չէ, Սյունիքի տղաների լավ բան չունես ասելու, Հասմիկ Պապյան մեր չքնախ, գրանդամը մեծ տիկին, հա, մեծ, ամենա, Հասմիկ Պապյան բան չունես այդ տղաների հետ կապված ասելու, չէ, չունի ասելու Հասմիկ Պապյանը, շարունակեմ անել, ես էլ մյուսների մասին չեմ խոսում, այդ ոտից գլուխ թատրոն են, Կարինե Խոդիկյան կլնի, չգիտեմ, Ծատուրյան կլնի, ամները չեմ էլ ուզում տալ, արդեն ինձ այնքան տհաճա, չունեն ես մարդիկ, Էլբակյան բան չունես ասելու, ինչ որ թատրոն խաղացին, մի հայտարարություն արեցին, քո տնօրենը Վարդանը ոչինչ չունի ասելու, դրամա, դուք լավ գիտեք, որ ես ոչ թե լավ գիտեմ, ամեն ինչ խորքային գիտեմ, և թատրոնը, և իրենց, որտեղ մշակութային լուսաբանել երկար տարիներ, դրամատիկականն է, մյուսն է, լավ, այդքան վախեցած ողորմելի բան վիճակի, բան չէ, շատ ավելի կոնկրետ է, չէ՞ սա հանրի հարցը։ Թատրոնը, կինոը, երաժշտությունը, դրանք խաղաղ ժամանակների արտոնություններ են։ Ահա, երևի։ Մենք հիմա… Էդիկը Թոփչյանից, Արտոն ինքն էլ էր արտոնյալ, Սերժ Սարգսյանի ամենասիրելի արվեստագետները, ամենաս բոլոր արտոնություններից օգտվում էր Էդիկը Թոփչյանը։ Հա, այն ժամանակ խաղաղ էր, հիմա պատերազմ է։ Պոլոս Մուկուչերևը կարելի է։ Մենք զինվոր ենք, ես տենց եմ բանանում, մենք զինվոր ենք հայրենիքի, եթե մենք ունենք մեր մեջ հայրենիքի գիտակցությունը, հայրենիքի բառը ունենք ու հասկանում ենք դա ինչ անում։ Մենք հիմա ոչ արվեստագետ ենք, ոչ մշակույթ, մենք զինվոր ենք, մեր տեղը ցանկացած ռազմական հյակատում, ցանկացած զինվորի կողքը ջուր բերել, չգիտեմ, հաց բերել, ինչ որ կարողանական ենք։ Եվ ես հիմա, չգիտեմ, ես չգիտեմ ինչ պատասխանեմ ձեզ, իրանք պիտի պատասխանեն, բոլորը իրանք պիտի խոսան, արտահայտվեն, ի վերջո խոսում ենք էլի հանուն Հայաստանի, հանուն, ոչ Հանրապետության, ոչ Սովետական Հայաստանի։ Այս Սյունիքը մեր ողնաշարն է, եթե Սյունիքն էլ Արցախը ասում ենք, չէ, մեր անվտանգությունը մեր ամեն ինչն է, պարզ է, չէ, որ Արցախի հարցը լուծել է։ Հիմա եկեք մենք սենց կեղծ ասենք, չէ, Արցախի հարցը չեն լուծել, հլը դեր մերն է, մենք կարող ենք, պարզ է, չէ, հիմա ողնաշարի հարցն է, լավ, Վարդան Պետրոսյան, կարելի է, պարզ է, չէ, որ այս տղաներին, դե եթե այս տղաներին չեք փակել Սյունիքը տալու համար, բաց թողեք այս տղաներին, պարզ է, չէ, որ կեղծ ինչ-որ բաներով է, լավ, ով է կախաղան հանելու Վարդան Պետրոսյանին, իսկ ասեք Հասմիկ Պապյանին կախաղան հանելու է, Արմեն Էլբակյան, քեզ Աննա Էլբակյան, ձեզ կախաղան հանելու են, լավ, Տիգրան Ներսիսյան, հա, չգիտեմ, կախաղան են հանելու, ասենք այդ տղաների, եթե Սյունիքը չեք տալիս, թող ասեն Նիկոլ, եթե դու Սյունիքը չես տալի, բաց թող այս տղաներին, ազատ արձակ այս տղաներին, եթե դու խնդիր չունես Սյունիքը տալու։ Հավանաբար մարդիկ իրանց խոսքի ուժին չեն հավատում։ Ինչի՞ չեն հավատում, չէ, խոսքի ամենաբան ուժն է։ Ես չեմ կարող խոսել բանի փոխարեն, ուղղակի իսկապես ձեր ասածը բանը շատ լուրջ է ամեն ինչ։ Ես չգիտեմ սրանից ավելի լուրջ, ու գուցե եղել ժամանակ եղել է։
Հենիկ Հովանեսյանը հարցազրույց է տալի, մի խոսք չկա Արցախի մասին, Շուշիի մասին, գրողի ծոցը քո գրած հատորակները, ես էլ եմ հիացմունքով բան խոսել, գիտեք, ես այն ուսանողներից եմ եղել համալսարանից Գրմեի Թատերական ինստիտուտ, լսելու Հենիկ Հովանեսյանին, որտեղ այդպիսի հայերեն, այդպիսի մատուցում, այդպիսի տիրապետում, հա, թատրոնին եւ առհասարակ այդպիսի խորքային գիտելիքներ, եւ այս մարդը չկա, այս հողի վրա չի. Պարզում ես, մարդ ես հողի վրա չի, առամարած ունի, Շուշին էլ չգիտեմ ինչ։ Ենքան ակնհայտ ամեն ինչ, ենքան ակնհայտ է, հատկապես այդ մարդկանց համար, ինչ որ մարդկանց համար կարող ապատայի հարցեր մնացած լինեն, բայց այդ մարդկանց համար շատ ակնհայտ է, և ես ճիշտն ասած, ուղղակի ասում իրանց խոսքի արժեքին կամ ուժին, կամ հետո գիտեք ինչ կա, այս տեխնոլոգիայի մեջ նորից կրկնվեմ, հազար ներողություն, էլի մտնում է այդ հուսախապությունը, տոտալ հուսախապությունների շղթան, որ էլ ոչ մի բանի չես հավատում, ոչինչ չես ուզում խոսալ, ոչինչ չես ուզում լսել, մտնում ես ինչ-որ տեղ, ձուկ ես պահում քո համար, ինչ-որ տենց, այդ տենց բան կա, էլի մարդը այդ պաշտպանում է, այնպես ճիշտ լավ բան հիշեցիք, Թումանյան հիշեցիք, Թումանյանը 15 տականին ինչ էր գրում, էլի պիտի հառնես, էլի պիտի հավատում էր, որ այս ազգը դուրս է ցեղասպանությունից, հետո Թումանյանն ասում էր, բանավ, եթե ձեր մեջ մտավորականի արվեստագետի, բայց լույս ո՞վ է տալու, այդ ուժ ո՞վ է տալու, դու պիտի տաս, չէ՞, կսել ամեն ինչ, վերջին խեղճուկը գյուղացու վրա, չգիտեմ, Բանգլադեշում կանգնող այդ կնոջ վրա, հասկացա, կանկիրթը չգիտեմ ինչ է, մանավանդ որ սպասում են, այո, մանավանդ որ սպասում են, դու գիտես, որ այ հիմա է պահը, ես վստահ եմ ինձ չեն սպասում, տենց ես հանրային մարդ եմ, բայց շատ հանրային մարդկանց սպասում են, և էլի մի հատ